Օրինակ օգտագործել այս հանդիպումները, երբ մրցաշարային աղյուս վերջին խաղն էլ 0-3 հաշվով Շիրակը զիջեց Վանին, այդ խաղացած բկմա Արարատ բկմա խաղում էլ նույնը անում էր Ռաֆայել Նազարյանը, ցավոք արդեն շատ տարածված պրակտիկա է դա։ Հերոսներից մեկն էլ Good News Igbokven այսօր մեկնարկային կազմում չէ, Շիրակն է տուգանակ ու թիմերն էլ որոշակի նախաձեռնություն դրսևորում են։ Հիմա Նոան է առաջարկվում, Ալեքսանդր Լովե շատ լավ առաջ խաղացում, Լովե հարված, հարվածը ապով, Շիրակը ձախ եզրով է առաջարկվում, փոխանցում տուգանային հրապարակ եւ փոխանցում եւ հարվածում, թեև Friday-ը կարող է փոխարինման դուրս գալ այստեղ մաչ եւ հիմա արդեն տուգանային հրապարակ, բայց լավ համալրում էր Ալեքսանդր Լովեն իր ակտիվությամբ նախաձեռնողականությամբ։ Դարպինյան փոխանցում տուգանային հրապարակ, չկարողացավ հարվածել այստեղ Մեր Թարլոյանը եւ Յոն Կիմը կարողացավ ամեն դեպքում ոչ ոքի արդյունք։ Նա հիմա Հայաստանում չէ, ուղևորվել է բուժում ստանալու Գերմանիայում, Դոնալդ Կոդյա շրջանցեց բոլորին, բայց փոխանցում տուգանային հրապարակ, հարված Արտյոմ Միքայլյանը նորից հարվածեց, նրա համար շատ կարևոր է ոտքով խաղացող դարպասապահ Ռաուլ խաղարկում են եւ հիմա միայն փոխանցում տուգանային հրապարակ, ոչ ինչով կավարտվի այս գրոհը, Վարդանյան խաղում է Լովեի հետ, Լովե հարվածի փոխում է գրոյուղությունը, այստեղից ուղիղ հարված կարող է լինել, եւս մեկ փոխանցում հարված, Նոան է գրոհում, Վարդանյան փոխանցում տուգանային հրապարակ գնդակով եւ այստեղից արդեն փոխանցում տուգանային հրապարակ, իդեպ այս կարելի էր ավելի թեթև, ավելի բաց ֆուտբոլ խաղալ, մի փոքր վայելել։ Աչ Սարուկյան, Սարուկյան հարված, Ենթրոնով այս անգամ փորձեցին առաջ շարժվել եւ հիմա Դարպինյան, գոլ չենք տեսնելու, թիմերը տպավորություն է, որ հենց այդպես են որոշել, Լովե ոչ թույլ, հետևենք այս գրոհին, փոխանցում տուգանային հրապարակ գրավել հենց Աբրամյանի դիրքը, առաջը շարժվում Նոհան, ահա միանգամից լավ փոխանցում, Վարդանյան ինչ էր, Սարուկյան փոխանցում դեպի հենակետային գոտի, հերվից հարվածի փոխ եւ Սերգեյ Մանուկյան, ինչպես նաեւ Նարեկ Ջանոյան եւ հարձակվողներից Վալի Սիսե, Էմիլ Պապիկյան, Լովա Մրյան եւ Նարեկ Խաչատրյան։ Իսկ մինչ այդ գրողում է Նոան Good News-ի փոխանցումը դեպի 11 մետրանոց հատված, այստեղ էլ Հայաստանի երիտասարդական հավաքականի կազմում հարված փրկում է Լովա Կարապետյանը, Տոնք Իրասնի անկյունայինը, փոխանցում տուգանային հրապարակ, բավականին վտանգավոր էր, երկրպագուները ևս ակտիվանում են, գոլ են ուզում եվ հեռացնում է Արտյոմ Միքայելյանը, բայց պայքարը գնդակի համար շարունակվում է, Լովե Կիմ եւ նորից փրկվում է Շիրակը, մինչեւ վերջ չկարողացան քանդել, այս ուղղություն կա, բայց այլ տարբերակ է ընտրում Դարպինյանը եւ հարվածը ի վերջո հետևում է, ու ինչ է այստեղ, բալբարա Վարդանյան փոխանցում աչ, Լովե փոխանցում տուգանայանն են, ինչ այդ գրոհի է նետվել Շիրակը, Կոդյա հարված, Շիրակն է նետվում գրոհի, Դոնալդ Կոդյա, Խաչատրյանն է սպասում գնդակին, Կոդյա հարված, վերջին 4 խաղերը պահեստայիների նստանին էր հասկացնում, իսկ հիմա Good News Igbokve եւ 1-0, ահա եւ Good News-ը, որը եկավ 75-րդ րոպեին եւ գլխի հարվածով Good News-ը գնդակն ուղարկում է Շիրակի դարպասը, սա նրա առաջին նման գոլը չէ, նման դիրքերում շատ լավ է կարողանում հարվածել, երբ հերվից գալիս է գնդակը, նա արդեն իսկ շատ ճիշտ է դիրքավորվում եւ այնպիսի հարված է կատարում, որը սովորաբար
անորսալի է դառնում դարպասապանների համար 1-0 այև այն ֆուտբոլիստը որը տարբերություն ստեղծեց good news-ը մտավ փոխարինման երկրորդ խաղակեսում եւ բացում է հաշիվը ու ստանում շնորհավորանքներ ինչպես տեղի ունեցավ ամեն ինչ հիմա դա տեսնենք փոխանցում աչեզեր այստեղից գնդակը կախեցին Լևոն Վարդանյաններ գոլային փոխանցման հեղինակը կախեց գնդակը ուղիղ good news-ի վրա եւ վերջինս գլխի արվածով շատ վարպետորեն Մարկո Պրլևիչ Միթե 100-երորդ հանդիպումը պարտությամբ կավարտի Պրլևիչը եւս մեկ գրո նորից good news հարված 2-0 2-0 դուբլե գրանցում good news Իգբոգվեն եւ bad news Մարկո Պրլևիչի համար Շիրակը այս խաղում արդեն շատ քիչ հավանական է որ կկարողանա փրկվել Շատ լավ տեղի ունենում, հիմա կհասկանանք, իսկ սա գոլի դրվագն է, իհարկե հիանալի։ Եզրափակեց good news-ը, բայց ինչպես ծնվեց ամեն ինչ, դա ավելի խաղը փրկելու համար, ահա, ինչպես ստացվեց, Լևեն ընդունեց գնդակը եւ այստեղ դատարկություն էր Շիրակի, որ երկու գնդակը բավական է, նոան արդեն փորձելու է պահպանել այս առավելությունը եւ հարցակվողի Իսկ Էմիլ Պապիկյանը հետևենք այս անկյունայինին Պրլևիչ աղադաշտում է թե ոչ նա լքել էր դաշտի սահմանները Հայրապետյան Հայրապետյան հասրեց գնդակը թողնել ոչ Ռաֆիկ Միսակյանը հարված փրկում է Բալբարաոն եւս մեկ հարված Պինյան Դարփինյան եւ հիմա հարված